Տիկին Գալոյան, թերևս դուք բողոքարկել եք Իսրայել Սարգսյանի կալանքի որոշումը, սակայն այդ ընթացքում ոստիկանությունը փաստեր հրապարակեց, որ Թևոս Սաֆարյանի եղբոր Արթուր Սաֆարյանի սպանությունը պատվիրել է ձեր պաշտպանյանը, Իսրայել Սարգսյանը։ Ուրեմն, ես ներկայացնեմ, որ իմ պաշտպանյանը չի ընդունել, որ ինքն է դա պատվիրել, անգամ Մովսես Ներսիսյանի պահով, որ նախաքննական մարմինն է ընդում է, որ այդ պահով ավելին այդքան չի սահմանափակվում, նույնիսկ Մովսես Ներսիսյանի սպանության մեղադրանքն են նրան վերագրում, նույնիսկ նշում, որ տարելա ավելի, ուրեմն նշեմ, որ նախ առ այսօր ամսում եկից սկսած Մովսես Ներսիսյանի դիակը չի հայտնաբերվում, բայց նշում են, որ Քանաքերավանի դաշտերում գտնվող կոյուղի են ունել։ Ուրեմն ցանկացած կոյուղի լցվում է ետը կամ ջուրը, և հնարավոր չէր 18-րդ օրն է այսօր դիակը դուրս չգար, հետևաբար չգիտեմ, իրավապահ մարմինները առանց դիակի ոնց են դա ապացուցում կամ հաստատում, քանի որ այսօր չկա, և իմ պաշտպանյանն է չի ընդունում, և ավելացնեմ, որ իմ պաշտպանյանը և Արթուր Սաֆարյանը, այսինքն Իսրայել Սարգսյանը, մոտ ընկերներ են եղել, և Իսրայել Սարգսյանը որևէ դրդապատճառ ունի պատակ Արթուր Սաֆարյանին պատվիրեր կամ պատվիրատուն լիներ, չէր կարող, և ոչ թե մի օրվա ընկերներ են եղել, այլ տարիների, և այն, որ իմ պաշտպանյանը հավաստում է, որ այդ տարիների ընթացքում մենք անգամ իրար միջև տարաձայնություն չենք ունեցել, ուր մնաց ես ինչ-որ դրդա պատճառ ունենը։ Լավ, այս դեպքում ինչու ընտրվեց Իսրայել Սարգսյանը։ Ճիշտն ասած, ես չգիտեմ ինչու է ընտրվել, բայց ամեն դեպքում ենթադրում եմ, որ ունեցել է նախկինում քրեական անցյալ, դա է պատճառում։ Եվ մոտ է կանգնած եղել Արթուր Սաֆարյանին, իմ կարծիքն է, որ ես իտեմ հետագայում ինչ կլինի, չեմ է ցանկանում նախաքննական որևէ տեղեկատվություն տարածել, բայց ամեն դեպքում հավանաբար նախաքննական մարմինը հետևում է, ավելի շատ քննում է Արթուր Սաֆարյանի մոտ կանգնած անձանց, բայց ինչու է նման տեղեկատվություն տարածում, այդ չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Որքան տեղյակ եմ, նաև քաղաքսանիկական հարաբերությունների մեջ են, հա՞։ Տիգրան Ասատրյանի հետ են քաղաքսանիկական հարաբերությունների մեջ, Իսրայել Սարգսյանի հետ ուղղակի մոտ ընկերներ են։ Իսկ դուք հետո ֆեդերացիայի հետ ինչ կապ ունի Իսրայել Սարգսյանը։ Դե աշխատել է փոխնախագահ է եղել։ Լավ, այս դեպքում նշվեցիք, որ քրեական անցյալի հետ է կապված, ես այդպես եմ ենթադրում, հասկանալի, ամեն դեպքում քրեական աշխարհում գործունեություն ծավալելով, որ գործողությամբ, առարկով կամ ում չի գոհացրել, որ այս դեպքում ինքը քրեական աշխարհում որևէ գործունեություն չի ծավալել, ուղղակի քրեական անցյալ ասելով նկատի ունեմ Արմեն Տեր-Սահակյանի գործը, որ Արմեն Տեր-Սահակյանի խմբում անցել է 98-ից 2003 թվականը նշված գործով կալանավորված է եղել, իրա պատիժը կրել է, պատիժը ամբողջովին կրելուց հետո ազատվել է, ես իրեն ճանաչում եմ անձամ 16-17 տարի, Սարգսյանը, ես իրեն առաջի օրը չեմ ճանաչում, որպես պաշտպան չեմ ճանաչում, ես այդ անձին շատ լավ ճանաչում եմ, ինքը ունակ չի իրեն հարազատ մարդուն մոտ մարդուն սպանել, ինքը ինձ համար կլին չի, այդպես արտահայտվեմ, անձ չի, որ դիմել է ուղղակի իմ պաշտպանության, անձը, որին ամբողջ ընտանիքին, հարազատներին, բոլորին ճան, և իրեն եմ շատ լավ ճանաչում։ Լավ, ամեն դեպքում իր հետ խոսած կլինեք, չէ, ինքը ինչ է ասում, ինչու է ընտրվել հենց ինքը կամ նման սցենարի, ճիշտն ասած, իրեն համարել է դեանակնկալ, որ ինչու է հենց ինքը ընտրվել, չգիտեմ, առայժմ երկուսով այդ կախտիկը չեն գտնում, ամեն դեպքում վարկածներ կլինեն, չկա, որովհետև անակնկալ է իրեն համար հենց,
Uiden hamar amenamets, nu ți-a spus, vira voran că țava de la numai vor asme, ahrim amenalav în gerneică. Ești cenca, sme inzvol, iden mahvan mece megadru, pat vira tui, dar inz vira vorume, vor vedem inc inz hamar vor pe sanț, arașna er de remeie. Ամեն դեպքում, թեև Իսրայել Սարգսյանն էլ կալանավորված, թե ոս Սաֆարյանն էլ, հերակա խոսակցությունը երկխոսության մեջ կլինեն հասկանալու համար թե հնարավոր է, քանի որ Իսրայել Սարգսյանը թե ոս միջնորդավորված անձանց միջոցով հնարավոր չէ, որտեղ ազգային անվտանգության Երևան կալանավայրում է, իսկ թե ոս Սաֆարյանը չգիտեմ, լրատվությունից գիտեմ, որ կալանավորների համար նախատեսված հիվանդանոցների հիվանդանոցում է, այլ բան չգիտեմ, այդ միջնորդը ես պիտի լինեմ, ես նման դերակատարում չունեմ, եւ ազգակցական շրջապատում միջնորդ ոչ մեկ, ոչ մեկ այդ հարցով իրեն ազգականներն են, չեն նրանք էլ անակնկալ վիճակում են բոլորով, շատ ծանր են տան։ Դեպքից հետո կարելի է ասել այդ ընտանիքների միջև հարաբերությունները սառացվել են։ Ճիշտն ասած, չգիտեմ, դե ճիշտն ասած, այդ սառացումը ես չեմ հասկանում, կա թե չկա, չեմ է քննարկել, բայց միայն այն փաստը, որ անթատ լրատվամիջոցներով կրկնվում է տեսայերիզը, անթատ մատնանշվում է, որ Իսրայել Սարգսյանն է։ Գիտեք ոնց, կներեք էլի իհարկե, բայց ամեն դեպքում ես էլ լինեմ, անթատ իմ հարազատի նկատմամբ նման տեսայերիս պտտվի, ցավ կզգամ, վիրավորա կապրեմ, կփորձեմ ինչ-որ քայլեր անել, ու հենց ինձ դա է անհանգստացնում, որ իրավապահ մարմինը դիտավորություն ունի այդ հարցով, կարելի է մի անգամ ասել, չգիտեմ, բայց անընդհատ կրկնել բոլոր հեռուստաալիքներով, ու անընդհատ քննի չէ ինքը ելույթ ունենացավ, դրանից հետո տեսա երիզը, ինչ-որ ձայնա երիզ են շահարկում, բայց տեսա երիզը կոնկրետ ինչ ճանապարհով է ձեռք բերվել, իրավական ճանապարհով է, թե անօրինական ճանապարհ, եւ վերջապես այդ տեսա երիզի չի ճշտվել, փորձաքննություն չի նշանակվել տեսա երիզը, կարող է տեսա երիզը կտրտված է տարբեր ժամանակների, միացված է իրար, մեր հիմա համակարգիչներով ամեն ինչ հնարավոր է անել, փորձաքննություն չնշանակած նախաքննական մարմինը հայտարարում է ըստ տեսա երիզի, ես էլ տեսա երիզը տեսել եմ մեքենայի մեջ, Իսրայել Սարգսյանը ընդհանրապես չի երևում, թե որտեղից են հայտարարում, որ ինքն է, չգիտեմ, միայն մի պահ, դա ինձ թվում է ուղղակի նման է, չգիտեմ ինքն է թե չէ, եւ ամենակարևորը, առ այսօր ոչինչ ոչին պաշտպանյալի տեսա երիզը չի ներկայացվել, եւ չեն հարցրել իրեն, դու ես ես տեսա երիզում, ես անձը տրիումֆում, չգիտեմ, փողոցում անցնող նման քնչական գործողություն չի կատարել։ Իսկ այս պահին ունեք ձեռքի տակ փաստեր, որ կարող են չեզոքացնել այդ մեղադրանքները։ Այսինքն ապացույցներ, որ ձեր պաշտպանյալը չի մեղավորը եւ այդ փաստերը շնչու են բոլոր ներկայացումը։ Ամեն դեպքում ես դրա վրա աշխատում եմ, այս պահին ոչինչ ասել չեմ կարող, բայց այդ ուղղությամբ։ Բայց ամեն դեպքում խոսում փաստեր ունեք, հաջողվել է ինչ որ առայժմ չներկայացնեմ։ Լավ, այս պահին տվյալ գործով կազող, եթե հաշվի չառնենք նաև, որ Մովսես Ներսիսյանը դեռևս չի հայտնաբերվել, կա մեկ զո, կա կալանավոր, այս ամեն ինչը ուղված էր Իսրայել Սարգսյանի դեմ, թե նպատակ ուներ հենց վերացնել Արթուր Սաֆարյանին։ Ճիշտն ասած, չեմ կարող ասել այդ ամեն ինչ, որովհետև չեմ կարող, իսկապես չեմ կարող, Իսրայել Սարգսյանի դեմ ինչ պիտի ունենա։
normal սովորական իրեն կյանքով ապրում, անձնավորությունը։ Արտուր Սաֆարյանին է, չգիտեմ, չեմ ճանաչում։ Այսինքն իսկապես մտադիր են եղել վերացնել Արտուր Սաֆարյանին, բայց որպես զոհ ընտրվել է Իսրայել Սարգսյանը։ Այդ ինչ է, ես չեմ կարող մեկնաբանել, եկեք այդ հարցի մասին չանդրադառնանք, որտեղ իրականում ես չգիտեմ, ու դա խնդիր է, որ պիտի դեռ ճշտվի։ Կարող է եւ Արտուր Սաֆարյանին են նկատի ունեցել, չգիտեմ։ Ինչը չգիտեմ, այդ հարցը վերաբերյալ չեմ կարող։ Իսկ Իսրայել Սարգսյանը ինչ ասում, քտշնամիներ ունեցել է, թե ոչ։ Չէ։ Ես նույն հարցը իրեն տվել եմ, ով կարող էր քեզ, ասում եմ, որքանով ես գիտեմ, ինձ ես քտշնամիներ չունեմ։ Իսկ ինքը մինչև կալանավորվել ինչով ասրանվել։ Այդ ֆեդերացիայում է աշխատել։ Որպես փոխնախագահ։ Այլ բիզնեսներ, չէ, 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 այս եկամտի աղբյուր։ Չէ, ոնց որ։ Այս պահին ինչ է ձեռնարկում անել։ Այս պահին վերաքննի չէ, միջնորդություններ, որ տեսա երիզը անպայման փորձակնության գնա, և որոշակի ապացույցները ես ինքս եմ փորձում ձեռք բերել, որպեսզի հակասեք։ Իսկ բացառում եք, թե ոչ, որ Մովսես Ներսիսյանը հայտնաբերվի, բայց ոչ մահացած վիճակով։ Նույնիսկ համոզված եմ հոգուս խորքում, որ կենդանի է։ Առևանգել են։ Ես չգիտեմ, իմ կարծիքով կենդանի է Մովսես Ներսիսյանը։ Ինքը ամեն դեպքում միայն այն է հաղորդում, որ ինքը չի պատվիրատուն, և նման բան չէր կարող լինել, որ ինքը այս գործում անմեղ է։ Սակայն ես եմ խնդրում հայտարարություն տարածել, որ եթե Իսրայել Սարգսյանի, քանի որ այդ փաստը ես իրեն մանրամասը չեմ կարողանում ներկայացնել դրսի իրավիճակը, որ դե գիտեք, կալանավայրում գտնվել է և հարազատները դուրս ինչ էական տարբերություն կարող է մարդու վրա դասել, որ եթե նրա հարազատների հետ որևէ բան պատահի, ապա դրա պատասխանատվությունը իրավ ապա մարմիններն են կրում։ Ոսկի Իսրայել Սարգսյանը։ Իսրայել Սարգսյանը, որտեղ այդ տեսահերիզ իրավապահ մարմիններն են տարածել ու խախտվել է անձի անմեղության կանխավարկած։ Ինչպես հասկացա, սպառնալիքներ եղել են։ Ոչ մի սպառնալիք չի եղել, բացարձակ, բայց… Հնարավոր է վրեժխնդրության ալիքը ու գիտեք, ամեն ինչ հնարավոր է, վերջապես անձը եղբայր է կորցրել։ Ես չգիտեմ, ես իմ հարազատներին շատ հարգում սիրում եմ և մտածում եմ յուրաքանչյուրի մասին նման կեր, որ իրեն հարազատի մահը իրեն համար շատ ահավոր մեծ վիշտ է, թե չէ որևէ սպառնալիք, որևէ արվելորդ քայլ, որևէ մեկի նկատմամբ չի եղել, ուղղակի անընդհատ պտտվող տեսահերիզը կարող է և անձին հունից անել։ Իսկ այս պահին Իսրայել Սարգսյանի ընտանիքի անվտանգությունը պաշտպանվում է, թե ոչ։ Սովորական։ Կին երեխա։ Կին երեխա։ Ներկայացնեք, ինչ է ընտանիքը։ Կին ունի երկու դուստր, սովորում են, գնում են դասի գալիս։ Սեպրացական են, թե ոչ։ Չէ, ուսանող։ Մայր, հայր։ Եվ անվտանգությունը չի պաշտպանվում։ Ոչ մի կեր։ Դիմել եք ինչ-որտեղ։ Ոչ մի տեղը չեմ դիմել, որտեղ որևէ սպառնալիք կներեք, ոչ այս պահը չի եղել, բայց պտտվող տեսահերիզը ինձ մտահոգության տեղիք է տալիս։ Իսկ ամեն դեպքում որպես փաստաբան դուք չեք ցանկանում հանդիպել Արթուր Սաֆարյանի հետ, հասկանալ… Չէ, նախ դեռ չգիտեմ ինչ է ընթացքը լինելու, կարող է նախաքննական մարմինը ինքը ճշմարտությունը բացահայտի և ասի, որ կներեք Իսրայել Սարգսյանը չի մեղավոր։ Ամեն դեպքում նման հույս ունեք, նման մեղադրանքներից հետո։ Այո, նման հույս ունեմ։ Ինչն է նման լավատեսության հիմքը։ Լավատեսության հիմքը նա է, որ նախ փորձաքննություններ է նշանակված այդ այրան տարբեր տեղերից վերցված փորձաքննության կենսաբանական բազմաթիվ, և փորձաքննությունների արդյունքները, եթե Իսրայել Սարգսյանը մասնակցություն ունի, միանշանակ տալու է։
Իսկ հաղթաթուղթը դա է, հա, որ Արյան հետքեր։ Արյան հետքերն է, հետո քանաքեր ավանում, եթե Արյան խումբ կա, վերցրել են, ապա պիտի կամ Մովսես Ներսիսյանն է լինի, կամ Իսրայել Սարգսյան, ուրիշ անձի հնարավոր չի։ Ինչև փորձաքննությունները չկա, իսկ ես շատ մեծ հույս ունեմ, որ փորձաքննություններից հետո կարող է եւ մեղադրանքի ծավալը փոխվի։ Լավ, եւ մեր իրավապահարանների մասին ամեն դեպքում վատ կարծիքի չէ։ Ես թվում է, որ եթե ճշմարտություն իրենք անգել այն եզրահանգման, որ Իսրայել Սարգսյանը չի ասել, որ ինքը խոստում է։ Հասկանալի է։ Ինչպես հասկացա, իրական հանցագործները զրույցից դեռևս ազատության մեջ են։ Ես այդպես եմ մտածում։ Իսկ գործը թերի է արվել դրա արդյունքում, թե թերի է։ Թերի է այնքանով, որ առանց հավաստի ապացույցների, առանց իրավական դաշտը ճշտելու հայտարարում է, որ Իսրայել Սարգսյան։ Իսկ ձեր կողմից աշխատանքներ տարվում են իրական մեղավորների գտնելու։ Ես ինքս այդ մեղավորներին գտնելու որևէ միջոցներ չունեմ, բայց ես աշխատում եմ ձեռք բերեմ այն խաղաթղթերը, որ կապացուցի, որ Իսրայել Սարգսյանը կապ չունի դրանք հետ։ Հասկանալի է։ Այս պահին խաղաթղթեր ունեք ձեր դիտակ, թե ոչ։ Ոչինչ ասել չեմ կարող, որտեղ դա էլ է գաղտնիք։ Հասկանալի է։ Լավ, շնորհակալ եմ։ Խնդրեմ։